Բարի երեկո, Տիկ Նայք եւ Պարոն Նայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի գարնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա, եւ Հայաստանում ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոզգոստրախ Արմենիա ընկերության հզոր Հովանու ներքո։ Տիկ Նայք եւ Պարոն Նայք։ Գարնանային եթերաշրջանի առաջին խաղում Անիտ Հադևոսյանի թիմը պարտվեց հեռուստադիտողներին 3-6 հաշվով եւ դուրս մնաց հետագա պայքարից։ Այսօր մեր երկրորդ մրցութային խաղն է եւ ես խաղի եմ հրավիրում Լևոն Նիկողոսյանի թիմին։ Ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր, աստրոֆիզիկոս Տիգրան Մաղաքյան։ Ոսկե եւ մարմարե արծիվների մրցանակակիր ծրագրավորող Լևոն Գրիգորյան։ Մարմարե արծվի կրկնակի մրցանակակիր կենսաբան Սամվել Խաչատրյան։ Ծրագրերի ղեկավար Նորա Ալանակյան։ Նեյրովիրաբույժ Վիգեն Անանյան։ Եվ թիմի ավակ Մարմարե արծվի մրցանակակիր ծրագրավորող Լևոն Նիկողոսյան։ Լևոն Նիկողոսյանի թիմի դեմ այսօր կխաղան Աննա Սիսոյանը, Հրաչյա Համբարձումյանը, Սվետլանա Ռոգոզենկոն, Սուպեր Բլից, Մարգարիտ Արուստամյանը, Էվելինա Մարտիրոսյանը, Լուսինե Մկրտչյանը, Բլից, Գուրգեն Գրիգորյանը, Զարինա Բարսեղովան, Մինաս Մինասյանը, Ալեքսեյ Կորչագինը եւ հարց Յունի Բանկից. Ինչ որտեղ երբ գարնանային խաղեր Հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի երեկո։ Պարոն Նիկողոսյան, այսօր ես կաշխատեմ կողմնակի հարցեր չտալ, հասկանալով, թե ինչպես եք դուք տրամադրված։ Շնորհակալց։ Да, да, да. Просто не говори, я сразу посмотрю на тебя. Зердем Хауме Алексей Корчагина. Лерагрох Кагак Рязан Русастан. Ушадрюцюн Сев Арках. Նախ մեր հեռուստադիտողը ձեռքում տնակ է պահում։ Այնուհետև նամակ ծրար։ Իսկ հետո ասես ուղում է օձիքը։ Այնինչ արդյունքում ստացվում է մեր հեռուստադիտողի մոտ, այժմ գտնվում է Սև Արկղում։ Ուշադրություն հարցը. Ինչ է Սև Արկղում։ Ժամանակ։ Դոմ, նամակ ծրար։ Ժորտ Սամալյոտ կարող է ալնի, Սամալյոտա սարքում բանից, թղթից։ Դա նամակ ծրար։ Գումաժնի Սամալյոտ։ Ապասրեն ուղում է օձիքը։ Օձիքը որն է։ Օձիքը դա գաուս։ Կարաչի։ Հա, այն բանը։ Հա, հա, հա։ Հա, դա գումաժնի։ Գումաժնի Սամալյոտ, правильно, правильно։ Ուրիշ կարող է ուրիշ։ Չէ, հաստատ է դա, ես ինքս։ Ես նկարեցի սենց տեսա, էլի։ Դա նաքո ստացումը։ Հա, իսկ բանը մտարան փորձենք տենց։ Ժողովուր, տենց։ Դալշ այլ վերսիա տվեց։ Է բան անում։ Էլ ուրիշ բան։ Կարաբլիկ բումաժնի։ Էդո նի կարաբլիկ է սամալյոտ։ Չէ, չէ։ Տնակից տնակից ինքն է ձևերն հավաքում, տենց չէ սկսում։ Նույն ձևի կարոս բան։ Իսկ որ թելերով են սանում, ժողովուր է որ թելերով են սենց խաղում, չգիտեմ դա ոնց է։ Նավի համար տզմից էս էս ծալում։ Չէ, ուտանակ չի ստացվում, ինքնաթիռը տնակով է։ Հա։ Բարոն հարթավար, ժամանակ չձգենք, փորձենք պատասխանենք, պատասխանում եմ ես։ Լսում եմ ձեզ։ Մեր կարծիքով, բան, Սևարկղում ինքնաթիռը։ Թղթից ինքնաթիռը, թղթից սարկած ինքնաթիռ։ Սա հերթականությունն է, ինքնաթիռի սարկման էտապներն են նկարագրած։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Սկզբում դա տնակ է։
այնուհետև նմանվում է նամակ ծրարի։ Իսկ հետո ուղում ենք օձիքը։ Արդյունքում մեր հեռուստադիտողի մոտ ստացվում է, բացենք սև արկղը, թղթեսավառնակ, 1-0 հոգուտ գիտակների, ինչ, որտեղ երբ գարնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոզգոսրախ Արմենիա ընկերություն, հեռուստադիտողների և գիտակների գերարակ կապն ապահովում է Team Telecom Armenia ընկերությունը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն, այսօրվա խաղի լավագույն գիտակին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտաշես Ալեքսանյանը, Գարեգին Նժդեի դերակատարը, նվիրում է Գարեգին Նժդե, հիշիր պատերազմը, Խուստուփյան կանչեր գիրքը սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 62 կոտորյակ 150 հասցեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Պարոն Նիկողոսյան, այո, դուք բավականին արագ դուրս եկաք, ասեցիք նկարեցիք, իմ պատմելու ընթացքում հասցրել էիք նկարել արդեն, հասկանալի է, հասկանալի է, ինչ է նշանակում փորձը? Ես ինքս սարքում եմ մեծ քանակներով, ես պարոն Մաղաքյանն էլ հաստատեց, համար այլ բան չէր մնում, որ պատասխանել այդ վարկացը։ Դե արդեն երբ եկավ վարկացը, կարծում եմ բոլորը հաստատեցին, բոլորի մոտ պատկերը լրացավ։ Ձեր դեմ խաղում է Էվելինա Մարտիրոսյանը։ Ուսուցչուհի Աչաջուր գյուղից։ Ուշադրություն, սև արկղ։ Սև արկղում գտնվում է կորեական հանելուկի պատասխանը, որքան այն հին է, այնքան դուք ավելի երիտասարդ եք։ Ուշադրություն, հարցը, ինչ է սև արկղում, ժամանակ։ Լուսանակար, կամ անձնակի մեջ լուսանակար, կամ ուղղակի լուսանակար։ Որովհետև մեջը դու ավելի երիտասարդ ես։ Չի ասում հիմա, այնքան ավելի երիտասարդ է, կարող է դրա վրա լինել։ Ինչի՞ է կորեական շեշտում, էլի։ Կորեական, դե առանձնացություն բան կարա լինի։ Ուրիշ բան ասեք, կարող է համեմունք կամ բան կարող է լինի։ Դե համեմունքը ի՞նչ կապնի կտարիքի։ Չէ, հին համեմունք։ Մոժմի հայլի, սապիսկի դիեվի, հայլի, հայլին որ հինա լինում։ Հինա լինում, դու հայլին նայելուց կնճիռները չես տեսնում, ինքը այդքան։ Իշքան ինքը ինչա հինա, հա։ Ավելի քան դուք ավելի երիտասարդ եք։ Հա։ Բայց հիմա թե այն ժամանակ մի քիչ հարմա։ Գինե գործությունը չկա, չէ՞ Կորեայի, որ ասի հին դիեվին եք քան դու եկի երիտասարդ եք։ Ես հակառակն ասացի։ Հակառակն այո, հակառակ։ Դու ֆոտոյի վրա ես ու ասաց։ Հա, նկարին հինա ֆոտոն է, դա ասաց։ Կորեական, լավ ջան, կորեական հանրաշ ազգը։ Չէ, մնոս ասեն։ Տեքստը կոնկրետ կորեական է, կարող է ուրիշ բան ասել։ Ուրիշ բան ասել։ Ժամանակ։ Ասեցի հայելին։ Ո՞վ է պատասխանում, պարոն Նիկոլոսյան։ Ճիշտ ասած, չի, լավ չհասկացա հարցի իմաստը, եթե կարող եք կրկնեք հարցը։ Եթե դուք ասեք ով է պատասխանում, ես կկրկնեմ։ Գրիգորյան Լևոնը։ Պարոն Գրիգորյան, այո, սև արկղում գտնվում է կորեական հանելուկի պատասխանը, որքան այն հին է, այնքան դուք ավելի երիտասարդ եք։ Ինչ է սև արկղում։ Լուսանկար։ Դուք ավելի երիտասարդ եք, հասկացողությունը վերաբերվում է լուսանկարի մեջին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Որքան այն հին է, այնքան պարոն Գրիգորյան, դուք ավելի երիտասարդ եք։ Պարոն Գրիգորյան, հենց դուք ավելի երիտասարդ եք։ Այս հանելուկի պատասխանը, բացենք սև արկղը,
Ձեր լուսանկարն է, պարոն Գրիգորյան, երիտասարդ տարիքով. 2-0. Այս խաղը շատ հետաքրքիր մանրուքներ ունի. Ինչ իմացավ Լևոն Նիկողոսյանը կամ ինչու հենց Լևոն Գրիգորյանը տվեց այդ վարկածը? Դուք ինչ իմացաք, պարոն հաղորդավար, որ ես կտամ Լևոն Գրիգորյանին ներերին բոլորներին տալ։ Տիկնայք եւ պարոնայք, մեր դալիճում ներկա է Ֆիլիպ Մորիս Արմենիայի արտաքին հարաբերությունների գծով կառավարիչ Վիկտորիա Պողոսյանը։ Բարի երեկո, Տիկին Պողոսյան։ Բարի երեկո, բարի երեկո, ողջունում եմ բոլոր մասնակիցներին եւ հաջողություն եմ մաղթում։ Հենց սկզբից։ Շնորհակալություն, հարգելի Տիկին Պողոսյան, PMI Science-ը արդեն 4-րդ տարի է, ինչ ճանաչվում է որպես լավագույն գործատու։ Բայց ընկերությունը նաև առաջին անգամ ստացավ հավասար վարձատրության վկայական։ Ինչ է դա նշանակում եւ ինչպես եք վերաբերվում այս նորությանը։ Դա նշանակում է, որ ընկերությունը ձգտում է տարեց տարի բարելավել իր կորպորատիվ մշակույթը։ Եվ ինչու ոչ միայն ճանաչվել լավագույն գործատու, այլ նաև ստեղծել բոլոր պայմանները, որպեսզի աշխատակիցները կարողանան անկախ սեռից ունենան հավասար հնարավորություններ։ Եվ այդ մշակույթը բնականաբար ոգևորում է բոլորին, առաջացնում է առողջ թիմային մթնոլորտ եւ ընկերությունը միայն դրանից շահում է։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանում կհորդորեմ, որ բոլոր ընկերությունները գնան դեպի այդ կողմ, որովհետև այդ մշակույթը հնարավորություններ է տալիս ավելի զարգանալու, ավելի նոր գիտելիք ձեռք բերելու։ Շնորհակալություն։ Եվ հաջողություն բոլորիս։ Ես բալեյ։ Շնորհակալություն, շնորհակալություն Տիկին Պողոսյան, շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Պարոն Գրիգորյան, ինչ եք զգում այս պահին, հավանաբար ձեր երիտասարդական տարիներն եք հիշում։ Դժվար է, ճիշտ ասած պատրաստում եմ մյուս հարցին։ Իսկ այնուամենայնիվ ձեր երիտասարդությունից ո՞ր դրվագը կցանկանայիք նորից վերապրել։ Ճիշտ ասած 93-94 թվականները ես բանակում էի ու ամեն ինչ ուրիշ ձև էր, այլ ձև էր։ Հասկանալի է։ Հարց Unibank-ից։ Մի օր հայտնի աստղագետ Կամիլ Ֆլամարիոնին այցելեց մի տկարամիտ մարդ եւ ասաց. «Ես կարող եմ հավատալ, որ գիտնականները ինչ որ կերպ պարզել են, մինչև աստղերը ընկած հեռավորությունը։ Ավելին կարող եմ հասկանալ, թե ինչպես են որոշել աստղերի չափը եւ շատ այլ բաներ են հայտնաբերել դրանց մասին։ Այնուամենայնիվ մի բան չեմ հասկանում. ինչպես կարող էին մարդիկ գուշակել, թե ինչպես են այդ աստղերը ուշադրություն հարցը։ Շարունակեք Կամիլ Ֆլամարիոնի հյուրի միտքը։ Ունենք պատասխան, պատասխանում է աստղագետ Տիգրան Մաղակյանը։ Լսում ենք ձեզ, պարոն Մաղակյան։ Կամիլ Ֆլամարիոնը ընդհանրապես հետաքրքիր մարդ էր, նա ոչ այդքան պրոֆեսիոնալ աստղագետ էր, որ բանը, ինչպես են ասում, հանրամատչելի էր դարձում աստղագետությունը, նույնիսկ հիմա իր գրքերը հետաքրքիր են։ Այդ հարցը ճիշտ ասած հայտնի է։ Այդ մարդը հարցեց, բայց ես ոչ մի կերպ չեմ կարող հասկանալ, ինչպես աստղագետները իմացան ոնց են կոչվում այդ բոլոր աստղերը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մի օր հայտնի աստղագետ Կամիլ Ֆլամարիոնին այցելեց մի տկարամիտ մարդ եւ ասաց. «Ես կարող եմ հավատալ, որ գիտնականները ինչ որ կերպ պարզել են, մինչև աստղերը ընկած հեռավորությունը, որոշել են աստղերի չափը եւ շատ այլ բաներ են հայտնաբերել դրանց մասին։ Այնուամենայնիվ մի բան չեմ հասկանում. ինչպես կարող էին մարդիկ գուշակել, թե ինչպես են այդ աստղերը կոչվում»։ 3-0։
Տիկնայք եւ պարոնայք, իսկ մեր դալիճում ներկա է Team Telecom Armenia ընկերության կոմերցիոն տնորեն Կարեն Շաբոյանը։ Բարի երեկո, պարոն Շաբոյան։ Բարև ձեզ, բարև ձեզ, պարոն։ Շատ հաճելի է ձեզ տեսնել այս դահլիճում։ Նմանապես ինձ էլ է շատ հաճելի կրկին լինել այս դահլիճում։ Պարոն Շաբոյան, վստահ եմ, որ Team Telecom Armenia ընկերությունը ունի զարգացման ամբիցիոզ ծրագրեր եւ պլաններ։ Դրանց հասնելու համար ի՞նչ ռազմավարական ուղություններ եք ընտրել։ Իհարկե, պարոն հաղորդավար, եւ մեր հիմնական ստրատեգիական ուղությունը դա ենթակառուցվածքների արդիականացումն է, եւ մասնավորապես մենք Հայաստանում կառուցում ենք 25 գիգաբիթ թողունակությամբ տարածաշրջանում եւ Հայաստանում բացառիկ ցանց, որը հնարավորություն կտա ամբողջ Հայաստանին եւ մեր բաժանորդերին ունենալ գեր ժամանակակից ցանց, գեր ժամանակակից ենթակառուցվածք։ Ինչպես նաև ամբողջ բջային ցանցի նաև արդիականացում մեր նոր ցանցի շնորհիվ։ Շնորհակալություն, պարոն Շաբոյան, ճիշտն ասած ես արդեն նախանձում եմ Դավիթ Աշենցիներին, որոնց համար դա արդեն հասանելի է, հուսով եմ մեզ համար էլ շատ շուտով հասանելի կդառնա։ Այո, եւ ոչ միայն, նաեւ Արաբկիրի բնակիչներին է հասանելի եւ շուտով կենտրոն համայնքի բնակիչներին։ Արդեն Արաբկիրին էլ ես հետ եմ մնացել կյանքից։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր խաղի լավագույն գիտակին Team Telecom Armenia ընկերությունը նվիրում է Cosmo 4 Pathet-ի 4-ամսյա բաժանորդագրություն։ Շարունակում ենք խաղը 4-րդ խաղապուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան, Եղվարդի խճուղի 1, Armenia հեռուստատեսություն կամ info@shnik.pr.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև www.tvy.am կայքի միջոցով։ Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը եւ ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Պարոն Նիկոսյան, շատ հեշտ են հարցերը։ Չէ։ Նորմալ։ Նորմալ։ Ասեմ, որ անցած անգամ էլ էր նորմալ։ Բայց դուք ասեցիք չեք խոսի, չէ՞, անցած անգամվա մասին։ Հաշիվն է ինձ ստիպում էսպես խոսել։ Լավ։ Ձեր դեմ խաղում է Հրաչյա Համբարձումյանը, վարորդ Երևանից։ Ուշադրություն էկրանին։ Ուշադրություն հարցը։ Ինչի համար էին հնում օգտագործվում այս փայտե հարմարանքները։ Ժամանակ։ Պոպոկ կոտրիչ ասա։ Դա պոպոկ կոտրիչ է, դարձ բան ես անում պոպոկ հաճա։ Հա, այն էլ սկլան։ Բայց կողպեք, այս կողքերը կողպեք, հա ինքը փակվում է։ Երեք սա սրանք ոնց որ բաներ է, այս փողեր են, հա, ոնց որ մեջը դատար կա, իսկ սրանք մտնելու են սրա այս բաների մեջ։ Չէ, որպես մկրատի պայցան կարա լինի ժորդ։ Կարո՞ղ է մկրատի պայցան կարա լինի, որ չվնասես կամ սեկատրի պայցան։ Աչքով է հորցում ես, չլոխի նման մի բան ա դառնում։ Ոնց ու մեկը, բայց սենց էս ցալում, թե սենց էս ցալում։ Չէ, դեպի այն կողմ էս ցալում, որտեղ նայ էս այս կողպեքը պետք է մտնի մեջը։ Այո։ Դու հիմա դրսի, նայ, դու դրսի մասն ես տեսնում, չի բուխա դառնում, ցալվում է չի բու, մեջը թութուն էի լցնում, փակում էին, դառնում էր չի բուխ։ Էս մեկի մեջը լու։ Էս մեկի մեջը, այս մեկը սոքինա։ Չէ, էս որը սա, իսկ սրանք ինչ են, սրանք նայեք, նույնն են ու սկան։ Էս նա կոմիցը կա, ժորտ, նայեք։ Էն կոմիցը դա է, էս կոմիցը։ Թարս կողմը չի նկարած, էս ձախ կողմը։ Էս երկու տարբեր բաներ են։ Մտածեք մի միրովը էլ։ Հա։ Եկեք արի մտածենք, կարող ենք։ Հա, պարոն հաղորդավար, կարելի է մենք վերցնենք մեր անձեռված 1 րոպեն։ Ինչի համար էին հնում օգտագործվում այս փայտե հարմարանքները։ Լրացուցիչ 1 րոպե։ Կողքի երկաթները կողպեքն է, ինքը փակում մտնում է իրար մեջ, այսպես։ Հա, հա։ Ինք պետք է հասկանանք մեջը ինչ է ստացվում։ Կամ ինչ որ պրեսա էլի, որ ձև է տալիս ինչ որ բանի։ Կարո՞ղ է մանելու համար կարող է օգտագործվել։ Ժողովուրդ մանելու համար, պրյաս, մանելու համար։ Հա, հենց էլ է ինչ որ բան։ Բայց ի՞նչն էս մեջը դնելու նոր։ Մանելու համար։ Ժողովուրդ ինչ որ կլոր բաներ կա, ինքը պրեսի նման բան է սա ավելի շուտ, ճիշտ է։ Բայց ի՞նչ է դառնում։ Լովինքը փոքր պրեսի համար փոքր է։ Հետո նման է նայ, կամ չի բուխի, կամ ատար ճանակի, եթե այս կողմից է։ Երեխե, բայց ուղղակի
Բայց ես հիշում եմ, որ մանելու, ժոր, բայց ես հիմա իմ կամսի քո մերսը բան կա, պիտանկա։ Երեք պրես ֆորմայի նման սա ինչ որ մի բան ֆորմա է փակում, բայց ես բացի ատրճանակա։ Ասեմ մանելու համար, բանը, այսենց բան օգտագործում են, ու այդ բանը բուրտը սենց այն։ Հա, բայց ես ոչ չէ ծուրպագրած կարող են խաղալի փայջ, երեքի խաղալի ատրճանակա դառնում։ Գիր, գիր բանից ժամանակ, պարոն Նիկողոսյան, դուք արդեն երկրորդ րոպեն էլ օգտագործեցիք, ով է պատասխանում։ Փորձեմ պատասխանել, պարոն հաղորդավար։ Լսում եմ ձեզ։ Ճիշտն ասած, նայելով այս պատկերին, երևում է, որ երկու մասից է, ու այդ երկու մասը ծալվում կպնում են իրար։ Պրես ֆորմայի նման մի բան է սա, որի մեջ օրինակի համար կարող է թխվածք արվի, ինչ որ մի ֆորմա ստեղծվի դրա միջոցով։ Եթե ես հարցը ձևակերպեի հետևյալ կերպ, դուք ինչ կպատասխանեիք, ինչի համար էին հնում օգտագործվում հատակին դրված այս փայտե հարմարանքները։ Հա, կոշիկ հանելը։ Եթե հատակին ան ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Նմանատիպ հարմարանքներն օգտագործվել էին, ուշադրություն էկրանին։ Երկարաճիտ կոշիկները ոտքերից հեշտությամբ հանելու համար։ 3-1 հոգուտ գիտակների Հրաչյա Համբարձումյանը բերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվա վճար։ Unibank-ից։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 5-րդ խաղափուլ։ Տիգրան, это оказывается Պիկին Ալանակյան։ Այո, պարոն հաղորդավար։ Դուք մեր ակումբի ամենախարիզմատիկ եւ էլեգանտ գիտակներից մեկն եք։ Շնորհակալ եմ։ Ինչո՞ւ խորդ կտակ առաջնորդվել մեր աղջիկներին կոշիկներ ընտրելիս։ Ես երևի սխալ բան կասեմ, հարմարություն, հարմարավետությամբ։ Բայց ինչի՞ սխալ։ Ինչու՞ սխալ։ Ես կարծում եմ շատ էլ ճիշտ եք ասում։ Եվ գեղեց հարմարավետ եւ գեղեցիկ կարելի է այդպես ասել։ Դե հա, աղջիկների համար կարծում եմ դա եւս կարեւոր է։ Կարծում եմ բոլորի համար։ Այո։ Սուպեր բլից։ 3 հարց, որից յուրաքանչյուրին պատասխանելու համար գիտակին տրվում է 20 վայրկյան ժամանակ, պարոն Նիկողոսյան, ով է մնում սեղանի շուրջ։ Այս անգամ կմնա Լևոն Գրիգորյանը։ Լևոն Գրիգորյանը։ Որպեսի թիմը վաստակի 1 միավոր, պարոն Գրիգորյանը պետք է պատասխանի բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Բացարձակ լռություն դալիճում։ Ուիլյամ Փաունդստոունի հեղինակած գիտահանրամատչելի գրքի հերոսները առաջարկում են էլեկտրոնային նոթատետր տեղադրել Բիլ Գեյցի բնակարանում։ Եթե Գեյցի գլխում փայլուն գաղափար ծագի, այդ սարքը կգրանցի այն եւ էլեկտրոնային փոստով կփոխանցի համակարգչին։ Անահիտ Ղազարյանը Երևանից հարցնում է. տան որ հատվածում են Փաունդստոունի հերոսներն առաջարկում տեղադրել այդ նոթատետրը։ Ժամանակ։ Պարոն Գրիգորյան, լավ մտքեր հաճախ գալիս են կամ քնելուց առաջ, երբ որ մարդը ալարում է վեր կենա եւ գրի, հավանաբար ննջասենյակում։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ուիլյամ Փաունդստոունի մտահղացմամբ, եթե Բիլ Գեյցը Արքիմեդի օրինակով լինի լոգարանում, երբ նրա գլխում փայլուն գաղափար ծագի, նա ստիպված չի լինի մեր կութած դուրս սատկել ջրից եւ վազել նոթատետրի հետևից կամ համակարգչի մոտ գաղափարը գրի առնելու համար։ Էվրիկա։ Էվրիկան, հայտնի Էվրիկան,
Նորմալ է։ Անահիտ Ղազարյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին, հաշիվը դառնում է 3-2, իսկ Անահիտ Ղազարյանը վաստակում է 50,000 դրամ պարգևավճար Unibank-ից։ Իգնայեկ եւ պարոնայեկ, իսկ մեր դահլիճում ներկա է Unibank-ի վարչության նախագահի առաջին տեղակալ Արադ Ղուկասյանը։ Բարի երեկո, պարոն Ղուկասյան։ Բարի երեկո։ Պարոն Ղուկասյան, այսօր խաղը բավականին հետաքրքիր է անցնում, չեմ թաքցնում, խաղում է մեր ակումբի ամենա ուժեղ թիմերից մեկը։ Ինչպես կգնահատեք այսօրվա խաղը եւ դալիճի էներգետիկան։ Խաղը սկսեց շատ արագ եւ կարծեք թե ամեն ինչը կանխորոշած էր, բայց իստում է հաշիվը ցույց է տալիս, որ ամեն ինչ արժևում է։ Էներգետիկան շատ դրական է, հույս ունենք, որ հերոսադիտողները կհաղթարեն։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, շարունակում ենք խաղը, 6-րդ խաղափուլ։ Ուշադրություն, ինչ, որտեղ, երբ գարնանային եթերաշրջանի եզրափակիչ խաղում կշնորվի գլխավոր մրցանակը, մարմարե արծիվը։ Եթե եզրափակիչ խաղում հաղթեն գիտակները, ապա գլխավոր մրցանակը, ինչպես նաև Unibank-ի կողմից սահմանված 300,000 դրամ պարգևը, կստանա այդ թիմի լավագույն գիտակը։ Իսկ եթե եզրափակիչ խաղում հաղթեն հեռուստադիտողները, ապա մարմարե արծիվն ու դրամական պարգևը կստանա լավագույն հարցի հեղինակը։ Իսկ ինձ թվում էր, պարոն Գրիգորյան, թեև կարծում եմ թիմում գիտեին պատասխանը։ Ինձ թվում էր միանգամից է պատասխանելու պարոն Գրիգորյան այդ հարցին։ Ձեր դեմ խաղում է Մարգարիտ Արուստամյանը, տնտեսագետ, Գորիսից, Ֆրանսիայի նախկին նախագահ Ֆրանսուա Միտերանի խորհրդական, հաղորդակցության փորձագետ Ժերար Կոլեն նշում էր, որ քաղաքական հաղորդակցությունը նման է դրան. Եթե դրա արդյունքը նկատելի է, ապա կարելի է համարել ձախողված։ Ուշադրություն, հարցը. ինչի հետ է Ժերար Կոլեն համեմատել քաղաքական հաղորդակցությունը։ Ժամանակ։ Կոսմետիկան։ Միգուցե կոսմետիկա, պլաստիկա, կոսմետիկա։ Արդյունքը թե համեմատելի է։ Չէ, պլաստիկա արդյունքը մեկը Երևանն է։ Իրոք է, ինչ որ բան ասել է եղել։ Կարմիր քարտ, ում ենք կարմիր քարտ ցույց տալի։ Ես զգուշացրել էի նախորոք։ Հա, բայց մենք Բարոն Հայրապետյան, խնդրում եմ լքեք դալիճը։ Հաշիվը դառնում է 3-3, ես զգուշացրել էի։ Հաշիվ կապ չունի, ես զգուշացրել եմ, պարոն Նիկողոսյան։ Հաշիվը դառնում է 3-3, ընդամենը կկարդամ ճիշտ պատասխանը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ժերար Կոլեն նշում էր, որ քաղաքական հաղորդակցությունը նման է էսթետիկ կամ կոսմետիկ վիրաբուժության, եթե այն նկատելի է, ուրեմն ձախողված է։ Մարգարիտ Արուստամյանը բերում է 3-րդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար, հետո ժողովուրդ Unibank-ից։ Իսկ հիմա մենք շարունակում ենք խաղը, 7-րդ խաղափուլ։ Հեշտ, հեշտ միավոր էր, որը որ փորձենք։ Կպատասխանեի։ Հա, մարդ է, մարդ ասեն։ Սյո, մոռացան։ Ես հասկանում եմ, թիմը այստեղ որևէ մեղք չունի, որևէ մեղք չունի, ես այս պահին թիմի կողմից եմ, բայց այդպես լինելու է բոլոր խաղերին։ Հավաստիացնում եմ ձեզ։ Всё, мораться, жор, неважно. Сенсел как крен. Зердем խաղում է Զարինա Բարսեղովան։ Դիվանագետ Մասիսից, իդեպ մարմարե արծվի կրկնակի մրցանակակիր։ Մի անգամ չինացի հայտնի դերցակին դիմեց մի դատավոր, խնդրելով իր համար թիկնոց, մանձյա կարել։ Դերցակը դատավորին մի հարց տվեց, որի պատասխանից կախված էր, թե ինչպես էր դերցակը կարելու դատավորի թիկնոցը։
արջևից երկարացնել, իսկ հետևից կարճանել, նույն երկարությամբ անել, թե արջևից ավելի կարճ, իսկ հետևի մասում ավելի երկար։ Ուշադրություն հարցը. Ինչ հարց տվեց դերձակը դատավորին և ինչպես բացատրեց իր հարցի իմաստը, ժամանակ։ Շատ ներողություն, փորակ։ Բալանսիրը ստաց, թե չէ օրինակի համար, չգիտեմ, արդարեք դատում, թե ոչ։ Ինչքան ժամանակ եք, ինչքան ժամանակ եք դատավոր, որ ասեն, եթե փորա, եթե կաշառքա վերցնում, փորակ։ Ուզում եք դիհարեք, թե ուզում եք չաղանաք։ Շատ լավ։ Նորեկ նշանակեք։ Քանի տարի է դուք դատավոր եք, հա՞։ Նո, մտարապես, այո։ Շատ լավ, իսկ հավասար է ինչի համար։ Նորը։ Եթե չի, իսկ լավ, մի րոպե, ուրիշ տարբերակ, ուրիշ տարբերակ, ինքը սովոր է բանանել, արտարացնել, հավասարը կշիր բանել։ Ուղղակի վեշը սուդիներ մի սպրաշ։ Վերև եք նայում եք վերև, թե նայում եք… Դու երկար եք կնում գործը, թե ոչ, թե մի անգամ չեք որոշում կայացնում։ Մի գուցե եթե երկարը հարմարը նստել, ինչ-որ հարմար բան սահատի։ Նստացա, կանգնացա, մեկ, չաղանալ, նիհարել է երկու, ուրիշ ինչ ունեք։ Что это, имя вора, это как-то стал чем идет. Даже бы что-то неожиданное. Какой-то вообще мельт, его качество. Иранк настал цейн, да, о том тебе. Абасар, кам джемис, кам вам. Жаманак, пару Никогосян. Вагуцек, дук. Батасханме, Норан. Лесуменг зэсти кинала, Накян. Ես համոզված չեմ, բայց փորձենք այդպես պատասխանել։ Եթե հարցը տրվում էր, թե ինչքան ժամանակ է նա, թե ինչքան ժամանակ եւ արդարը արդյոք դատում թե ոչ, որովհետեւ դրանից կախված, եթե ինքը ենթադրաբար կաշառք էր վերցնում, ինքը դրանից չաղանում էր եւ, ասենք, այսպես ասած, փոր էր գցում եւ դրանից ելնելով պետք էր այսպես թե այդպես թիկնոցը ձևել։ Հասկանալի է Տիկին Ալանակյան։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Տիկին Ալանակյան, հիշում եք, չէ, ինչ հարց տվեց և ինչպես բացատրեց։ Այսինքն, փաստացի երկու հարց էր։ Դերձակը դատավորին հարցրեց, որքան ժամանակ է նա պաշտոնավարում։ Այստեղ դուք ճիշտ եք։ Նա իր հարցի իմաստը բացատրեց այսպես. Երբ երիտասարդ պաշտոնյան նոր-նոր է բարձր պաշտոն ստանում, նա իրեն շատ ինքնավստահ է պահում և քայլում է կրծքավանդակն ու փորը դուրս գցած, հետևաբար զգեստը պետք է ավելի երկար լինի առջևից և ավելի կարճ հետևից։ Երբ դատավորը պաշտանավարում է արդեն մի քանի տարի, այլևս կարիք չունի ցույց տալու իր իշխանությունը, հետևաբար նրա համար պետք է առջևից և հետևից նույն երկարությամբ զգեստ կարել։ Իսկ այ երբ մարդը արդեն շատ երկար է պաշտանավարում և մոտենում է թոշակի ժամանակը, նա ընկնում է հուսահատության մեջ և քայլում է մեջ կկոր և գլուխը կախ, ուստի նրա համար հագուստը պետք է այնպես կարել, որ առջևից ավելի կարճ լինի, իսկ հետևից երկար։ Կարծում եմ, համաձայն եք, որ դուք սխալ պատասխանեցիք, Տիկին Ալանակյան։ Համաձայն։ 4-3 հոգուտ հեռուստադիտողների, Զարինա Բարսեղովան բերում է 4-րդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունի բանկից։ Մոտ կար այն, որ կուզիկանում է, հետո բանանում, բայց ինքնավստահությունը շատ դժվար է։ Համաձայնվեք, որ գերմարտիկ լինում են ոչ միայն կաշառակերները։ Համաձայնվեք, միանշանակ։ Տիկնայք և պարոնայք, իսկ մեր դահլիճում ներկա է Ռոսգոստրախ Արմենիա ընկերության մարքեթինգային հաղորդակցությունների դեպարտամենտի ղեկավար Էմմա Մաժարովան։ Բարի երեկո, Տիկին Մաժարովա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Մաժարովա, Ռոսգոստրախ Արմենիա ընկերությունը 10 տարի կանգնած է ինչ, որտեղ, երբ նախագծի կողքին։ Իսկ ինչ այլ ծրագրեր է իրականացնում ձեր ընկերությունը։ Դե իրականում ընտրությունը հանկարծակի չէ, մենք համարում ենք, որ Հայաստանին անհրաժեշտ են ինտելեկտուալներ, և իհարկե խիստ անհրաժեշտ են կրթված մարդիկ, այդ իսկ պատճառով մենք մեր գործունեության առաջին իսկ օրվանից տրամադրում ենք կրթաթոշակներ անվանական և օժանդակել ենք կրթության ոլորտում բազմաթիվ նախագծերի իրականացմանը։ Շնորհակալություն, Տիկին Մաժարովա, համաձայն եմ, հիմա առավել քան երբեք պետք են ինտելեկտուալ և կրթված մարդիկ։ Այո, որտեղ հենց կրթված մարդիկ են առաջ տանում ցանկացած երկիր։ Շնորհակալություն, շնորհակալություն, շարունակում ենք խաղը,
8-րդ խաղափուլ։ Սբալանսիրովնի մոմենտը, որ ասեցի, պետք է դերեի էլի այդ մոմենտը։ Սբալանսիրովնի։ Պարոն Նիկոսյան, հիշեցնեմ, որ մեկ անգամ խաղի ընթացքում դուք իրավունք ունեք օգտվել դահլիճի օգնությունից, այն պահին, երբ դուք պարտվում եք հաշվի մեջ, հիմա 4-3 է հոգու հեռուստադիտողների։ Լավ, հավեսով հարցեր։ Չէ, այն հարցն է։ Բարդ հարցեր, համաձայն եմ, բայց լավ հարցեր։ Լավն է։ Ձեր դեմ խաղում է Մինաս Մինասյանը։ Ատամնատեխնիկ Երևանից։ 1993 թվականից ի վեր Ստենլիի գավաթի հաղթող թիմի յուրաքանչյուր խաղացող իրավունք ունի գավաթի հետ անցկացնել մի ամբողջ օր։ Ավանդաբար հոկեիստներն այն տանում են իրենց հայրենի քաղաքներ, ցույց տալիս ընկերներին եւ ընտանիքին։ Բայց երբեմն գավաթն օգտագործում է ոչ ստանդարտ ձևով։ Օրինակ դրանից ինչ որ բան են ուտում։ Դրանով նույնիսկ լողացնում են իրենց ընտանի կենթանիներին։ Ուշադրություն հարցը. Իսկ ինչի համար են գավաթն օգտագործում որոշ հոկեիստներ պրոցեսի մեջ ներգրավելով իրենց երեխաներին ժամանակ։ Կնքելու համար։ Կնքելու համար։ Լավ, մեծ երկեր էլ է։ Մեծ, հա, ինքը լավ մեծ է, հա, երեք։ Լավ, էլի այլ այլ տարբեր։ Լողացնելու, երեխանին լողացնելու, չնայած այդտեղ բաներ է։ Ինչո՞ւ ես սպասում եմ երեխան լողացնել, ասես, ժամանակ, ժամանակ։ Դալշը, դալշը, դալշը։ Մի ավազ լցնել, ավազից բան չարքել։ Մեջը մտնեն բաղկավոցի խաղաներ։ Այնտեղ քան խոսքը երեխաների։ Չէ, հա, երեխաների։ Այստեղ չեմ ուզում։ Չի ասում նորածին, ոչ նորածին, մեկ պետք է բան։ Լավ, դա ռեալ դեպք եղել է աշտի։ Լավ։ Պարոն, հա, ռեալ դեպք եղել է։ Հա, դերում։ Այլ բան մեզ էլ չի այցելում, այլ նոր միտք։ Դուք պատրաստ եք պատասխանելու, լսում եք ձեզ, պարոն։ Կպատասխանի հաշվի առնելով, որ 3 տեղից միաժամանակ նույն պատասխանը եկավ, կպատասխանի Վիգեն Անանյանը։ Լսում եք ձեզ, պարոն Անանյան։ Մեր վարկածով խոսքը գնում է երեխեքի կնքելու պրոցեսի մասին։ Հասկանալի է, ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Որոշ հոկեիստներ գավաթն օգտագործում են ուշադրություն էկրանին իրենց երեխաների մկրտության համար։ Չորս-չորս։ Վիգեն Անանյանը հավասարեցնում է հաշիվը, իսկ մենք շարունակում ենք խաղը 9-րդ խաղափուլ։ Պարոն Գրիգորյան։ Այո։ Այս հարցը իդեպ կարող եմ տալ նաև պարոն Խաչատրյանին։ Իսկ որտեղ եք պահում ձեր երկու արծիվներին։ Բանդակի մեջ։ Դաշնամուրի վրա։ Բացի փոշին մաքրելուց, որևէ ուրիշ գործողություն հետ չեն կարող։ Որտեղ է։ Ես ես բասը, այդպես պատճառով էլ հարցրեցի, հուսով եմ, որ չեք օգտագործում այդ մրցանակները այլ նպատակներով։ Ո՞ս ես ասել։ Ճիշտն ասած, հարմար չեն այլ նպատակների համար։ Թե չեք օգտագործել, չէ՞։ Շորժը կտանեի։ Կարո՞ղ է շորժը տանել։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Աննա Սիսոյանը, միջազգայնագետ, Աղցք գյուղից։ Այդ երկուսը գալիս են պարբերաբար եւ ճիշտ ժամանակին, անկամ եթե չեն ծառայում իրենց նպատակին։ Կարելի է ասել, նրանք սպասված հյուրեր են։ Երբեմն նրանց վերապահված դերը կատարում են նաեւ ուրիշները։ Դրանցից մեկին մի ամբողջ գլուխ է նվիրված մի երկրի կրոնական օրենսգրքում։ Ուշադրություն հարցը։ Անվանեք այդ երկուսին։ Ձմեր պապ եւ ասեն Ջունանը։ Հա, բայց կրոնական օրենքը։ Կրոնական օրենքը։ Կրոնական, ճիշտ եմ ասում։ Կրոնական օրենսգրքում ի՞նչ է։ Կրոնական օրենսգրքը։ Ուրանը։ Ուրանը որտեղ է։ Աշտո բրեխոց։ Գիտեմ։ Աֆկարանը։ Երկու հա, երկուսը իրար հետ։ Մարբերաբար եւ միաժամանակ։ Նոր տարի օգտագործվում է։ Նոր հին միշտ որ հենց իրանք են, իրանք դրոնետիշ կարան է ժոր։ Մանդատական ժոր։ Ժոր կարող է ֆինլանդիական բան, լապլանդիա հետ կապված կրոնական օրենք։ Ես է։
Դա շատ ուրախ է վիճակը, որ հենց ինքն է, որ հենց ինքն, ասենք Իսրայելը մենակ ինքն է հուտայիս մելի, ասենք Չինաստան, չէ, Չինաստան շատ կարող է պրոպոցիա։ Եթե կրոնական կամ բրեաների մոտ կամ մամեդականների մոտ։ Այո, այո։ 5 նոր տարի, 5 տարի։ Արագ ժամանակ։ Մամեդականը մի երկրինը չի։ Շատ երկրներ կա մամեդական։ Սպասված հյուրեր են։ Ինչ որ դեր են ստանում։ Կարող է Վատիկանն է ու հենց բանական։ Սպասված հյուրեր միաժամանակ։ Սպասվածը ո՞րն է։ Այդ երկուսը։ Հուվար Փետր վարժ, կարող է ամիսների անունը։ Նոր տարի միգուցե եւ ասում։ Նոր տարի եւ բանը Ռոժդեստվոյի Նովի գոտ может быть, я не знаю. Բայց ոնց ժամանակ դերը կարա ուրիշը կատարի։ Բան Նովրոս բանը։ Պարոն, ատամներն։ Պարոն, լսում ենք ձեզ։ Կարելի է մի հատ կրկնեք հարցը։ Եթե ասեք ով է պատասխանում։ Սամվելը։ Սամվելը։ Լռություն դալիճում, պարոն Խաչատրյան, հատուկ ձեզ համար։ Այդ երկուսը գալիս են պարբերաբար եւ ճիշտ ժամանակին, անգամ եթե չեն ծառայում իրենց նպատակին։ Կարելի է ասել, նրանք սպասված հյուրեր են, երբեմն նրանց վերապահված դերը կատարում են նաեւ ուրիշները, դրանցից մեկին մի ամբողջ գլուխ է նվիրված մի երկրի կրոնական օրենսգրքում, անվանեք այդ երկուսին։ Դե, ճիշտն ասած, արդեն վստահ չեմ մեր պատասխանի վրա։ Դրանցից մեկին մեկ ամբողջ գլուխ։ Չգիտես ինչու ես, բոլոր դեպքում Հուրանի մասն եմ մտածում։ Ձեր պատասխանը, պարոն Խաչատրյան։ Ես պետք է նշեմ այդ երկուսին, այո։ Այո, այդ երկուսին։ Չունեք պատասխան։ Ես քանի որ ասենք ես չեմ կարող հիմա ճիշտնասած կողնորոշվեմ, եկեք բոլոր դեպքում առաջին տարբերակին մենք վերադառնանք եւ ասենք որ Ձմեր Պապ եւ Ձյունանուշիկ, բայց կարծում եմ սխալ ենք պատասխանում։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Սիրում եմ այսպիսի հարցեր, որ երբ որ կարդամ, հետո բոլորդ ասելու եք։ Էլի շտոք ձեզ կգա իմ մասին։ Ոչ։ Ավետիս, ավետիս։ Շաբաթ Կիրակի։ Այդ երկուսը Տիկին Ալանաճյան, շաբաթը եւ Կիրակին են, սրանք հիմնական հանգստյան օրերն են, սակայն երբեմն շաբաթվա մեջ կարող են լինել նաեւ այլ հանգստյան օրեր։ Հրեական կրոնագրքում Թալմուդում գլուխներից մեկը նվիրված է շաբաթին, շաբաթ օրվան։ Մասնավորապես սահմանված են այն գործերը, որոնք բացառության կարգով թույլատրվում է անել շաբաթ օրը։ 5-4 հոգուտ հեռուստադիտողների Աննա Սիսոյանը բերում է 5-րդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Unibank-ից։ Ինչ որտեղ երբ գարնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոզգոստրախ Արմենիա ընկերություն։ Հեռուստադիտողների եւ գիտակների գերարակ կապն ապահովում է Team Telecom Armenia ընկերությունը։ Խաղի գիտա ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը։ Մեր լուսավոր եւ ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին հերրավար ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կորպորատիվ կապերի դեպարտամենտի ղեկավար Նատալիա Սարջանյանը։ Բարի երեկո, Տիկին Սարջանյան։ Տիկին Սարջանյան, այս տարվա փետրվարի 1-ից էլեկտրոէներգետիկայի շուկան ազատականացվում է, հայտնվում են նոր մատակարարներ։ Ինչ կասեք այս մասին։ Իսկապես այս տարվա փետրվարի 1-ից կլինեն նոր մատակարարներ։ Սա ես կարծում եմ առաջին հերթին կհետաքրքրի առավելապես մեծ սպառում ունեցող մեր բաժանորդներին, չնայած օրենքը չի սահմանափակում որևէ բնակիչ բաժանորդի նույնպես օգտվել նոր օրենքից, թե ում կընտրի այս կամ այն բաժանորդը, կարծում եմ ժամանակի հարց է։ Այս պահին դեռևս այնուամենայնիվ Հայաստանի էլեկտրական ցանցերը միակ մատակարարն է, չնայած նրան, որ կայում կան գրանցված արդեն 2-3 նոր մատակարարներ։ Շնորհակալություն, Տիկին Սարջանյան, իսկ ես հիշեցնեմ, որ Մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը կնվիրի Հնգորիա ուղեգիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Շարունակում ենք խաղը 10-րդ խաղափուլ։
Սյո, հավաքվեցինք։ Հավաքվեցինք։ Պարոն Նիկողոսյան, այո, ինչպես եք անցկացնում ձեր հանգստյան օրերը, կարողանում եք արդյոք վերականգնել ուժերը շաբաթ և կիրակի օրերի ընթացքում։ Ոչ, շինարարության նվիրում իմ հանգստյան օրերը, տուն եմ սարքում, պարոն հաղորդավար։ Այնուամենայնիվ ևս վատ գործի վրա չեք, Տա Աստված հաջողությամբ ավարտեք այդ ամեն ինչը, կարևոր գործ եք անում։ Միևնույն է, շաբաթ կիրակին միշտ սպասված են։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Լուսինե Մկրտչյանը, մանկավարժ Երևանից։ Վերջերս «Ինչ, որտեղ, երբ» խաղի գիտակ, սցենարիստ Խորեն Թևանյանն իր Facebook-յան էջում տեղադրել է Ամբերդից առավոտյան բացվող Արարատ լեռան չքնախ տեսարանը։ Գրությունը, որով պարոն Թևանյանն ուղեկցել էր լուսանկարը, գերմաներեն հայտնի արտահայտության ձևափոխված տարբերակն է։ Ուշադրություն հարցը. Ինչ գրությամբ էր Խորեն Թևանյանն ուղեկցել լուսանկարը։ Ժամանակ։ Das ist fantastisch. Ստորան ստայոթ ամո բոք փալա։ Չէ, նիմեսկի։ Ամբերդից անգլում արա։ Ամբերդից որ նայում է, սկզբից Երևանի լույսերն արվում, եթե երեկոյանը, հետո նոր է Երևում ասի սարը։ Առավոտ է։ Այսինքն սարերեն դեմը քաղաքնա։ Ժորդ, գերմաներեն հայտնի արտահայտություն, բացի das ist fantastisch։ Ճանաչ քարտ դեպի ինչը մի դեր չգիտեմ։ Да, sis fantastisch. Das ist fantastisch, ja. Там ма сис фантастич. Да, вот, вот, фантастич. Да, главное. Das ist. Ja, ja, massis. Ja, massis. Зава пухма. Sis massis. Sis massis. Да, хайне massis. Че, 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 че. Massis фантастич. Sis фантастич. Ja, ja, ja. Он главное. Уриш. Մտածում ենք дальше. Երեք, դա մի փոքր ձևափոխված է, այս մասիս, ռոբորտ մասիս, սիսը քիչ ալզի, հիմնական մասիսն է երա, նորա թե քիչ սիսը երա։ Օկեյ, լավ, օկեյ, ես դեմ չեմ։ Դու կասես, որ դրա շուրջը բանը, երեք սենց։ Պարոն Նիկողոսյան, կպատասխանի Վիգեն Անանյանը։ Լսում ենք ձեզ, պարոն Անանյան։ Մեր վարկածը մենք մտածում ենք, որ հիմքի մեջ դրված է հայտնի das ist ֆանտաստիկ արտահայտությունը, եւ եթե նա մի քիչ փոխվի, կդառնա massis massis ֆանտաստիկ, կամ թեկուս դա sis ֆանտաստիկ, բայց իմ կարծիքով ավելի շատ massis ֆանտաստիկ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Անանյան, Ma, sis, fantastisch. Hinking. Շարունակում ենք խաղը 11-րդ խաղափուլ. Ինչ? Մազից տարի տարի դիմում։ Չես իմանում։ Առաջին իսկ Վարկյաններից Տիկին Ալանակյանը դասիստ ֆանտաստիշը հիշեց, բայց երկար ժամանակ ոչ ոք չէր ընկալում, հետո նոր եղավ դասիս, հետո մասիսը, արդեն պարոն Անանյանը ավարտեց թիմային աշխատանքը, վերջակետ դրեց, կարելի է ասել։ Պարոն Թևանյանը բավականին կրեատիվ անձնավորություն է։ Դերիա դելիա վելի։ Բլից։ Երեք հարց յուրաքանչյուրի համար 20 վարկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Բանաստեղծ Ռոբերտ Ռաժդեստվինսկին ասում էր, որ բեռնակիրները, որոնք բեռներ են տեղափոխում, բարձրացնում տարբեր բնակարաններ, ունենում են 2 տեսակ պատվիրատուներ։ Նրանք, ովքեր ասում են զգուշ
ձերքերդ եւ նրանք ովքեր ասում են Գայանե Տեր-Վարդանյանը Երևանից խնդրում է ձեզ շարունակել Ռոբերտ Ռաժդեստվենսկու միտքը։ Ժամանակ պատասխանում է Սամվել Խաչատրյանը։ Լսում ենք ձեզ, պարոն Խաչատրյան։ Պատվիրատրու երկրորդ խումբը ավելի անհանգստանում իրերի համար։ Այսինքն մի խումբը ասում է զգույշ ձեռքերը, մյուս խումբը ասում է զգույշ, որպեսզի իրը չջարդվի կամ չվնասվի։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պատվիրատուները երկու տեսակ են լինում։ Նրանք, ովքեր ասում են զգույշ ձեռքերը, և նրանք, ովքեր ասում են զգույշ կահույքս կամ իրերը։ Առաջին հարցին դուք ճիշտ պատասխանեցիք։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Ամատունի Կիրակոսյանը Մայիսյան գյուղից խնդրում է ձեզ ավարտել ամերիկացի կատակերգու դերասան Ջորջ Բյորնսի միտքը։ 80 տարեկանում դու արդեն ամեն ինչ գիտես, բայց խնդիրն այն է, թե ինչպես ժամանակ Да тирарес. Что применить это? Что тирарес? Да. Գիտես բոլորը գիրարես։ Անկալես։ Դու ամեն գիտես։ Գիտես ու հասկանաս։ Ամեն ինչ գիտես։ Задача это всё запомнить. Բացատրես։ Հիշես։ Հիշես։ Ты всё знаешь, но тебе трудно вспомнить. Գիտես ու հիշես։ Այո, հիմա հիշես թե գիրարես, եկեք գիտես։ Երեք ինքը դերասան է, ու կոմիկ դերասան։ Ժամանակ։ Հիշես էլի բացես, գիտես, հիշես լավ։ Ո՞վ է պատասխանում։ Վիգենը։ Լսում ենք ձեզ, պարոն Անան։ Եթե կարելի է կրկնեք հարց։ 80 տարեկանում դու արդեն ամեն ինչ գիտես, բայց խնդիրն այն է, թե ինչպես դա հիշել։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Բայց խնդիրն այն է, պարոն Անանյան, թե ինչպես հիշել այդ ամենը։ Վճռորոշ երրորդ հարցը։ Սամվել Ներսիսյանը Երևանից հետաքրքրվում է։ Ինչ է տարեկան մինչև 3000 տոննա ընդհանուր քաշով արտադրվել ԽՍՀՄ-ում առևտրի ոլորտում ժամանակակից անհրաժեշտ պարագայի բացակայության պատճառով ժամանակ Չի բացակայության Առևտրի մինչև 3000 տոննա տարեկան Ժամանակ Հա, թուղթը ոնց է լավ գալիս։ Հա։ Տալոնը մեր չի։ Տիխա։ Ժամանակն է։ Տալոնները վերջում է եղել։ Պարոն հաղորդավար, շատ բարդ ընտրություն է, բայց ես փորձեմ ասել փաթեթավորման թուղթը, ոչ թե տալոնները։ Այդ դեպքում ինչի Որ պարագայի դեֆիցիտի պատճառով է փաթեթավորման թուղթը արտադրվել։ Թե տալոնը։ Թող տալոնը լինի, բոլորն հաղորդավար։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Էլեկտրոնային կշերքի բացակայության պատճառով ԽՍՀՄ-ում տարեկան արտադրվել է մինչև 3000 տոննա ընդհանուր քաշով կշռաքարեր, պարոն Նիկողոսյան։ Սամվել Ներսիսյանը բերում է 6-րդ միավորը իր թիմին։ Վաստակում 50000 դրամ պարգևավճար Unibank-ից։ Ես Արձանագրում եմ հեռուստադիտողների հաղթանակը և նշում նրանց անունները։ Հրաչյա Համբարձումյան, Անահիտ Ղազարյան, Մարգարիտ Արուստամյան, Զարինա Բարսեղովա, Աննա Սիսոյան,
Սամվել Ներսիսյան, էլեկտրոնային կշեր հարաբես կապչներ, որ պարոն Շաբոյան, այո պարոն հաղորդավար, թեև գիտակները պարտվեցին, բայց կարծում եմ սա իրոք ուժեղագույն թիմի խաղ էր, միանշանակ եւ չգիտեմ, շատ ցավալի էր, ես կարծում եմ թիմը բարժանի էր հաղթանակի, ես էլ եմ այդպես կարծում, եթե ճիշտն ասեմ պարոն Շաբոյան, այո, այնուամենայնիվ ով էր այսօրվա խաղի լավագույն գիտակը, կարծում եմ շատ կարևոր միավորներ բերեց պարոն Անանյանը եւ ինքն այսօր լավագույնն է, Վիգեն Անանյանն իրոք այսօր փայլեց եւ նա ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն գիտակ, ստանում է Գարեգին Նժդեի «Հիշիր պատերազմը» Խուստուփյան կանչեր գիրքը Արտաշես Ալեքսանյանի մակագրությամբ, ինչպես նաև Կոսմո 4 Փաթեթի 4-ամսյա բաժանորդագրություն Թիմ Տելեկոմ Արմենիա ընկերության կողմից, իսկ թիմի բոլոր անդամներին Հայաստանի Սիմֆոնիկ նվագախումբը առաջիկա համերգի համար նվիրում է հրավիրատոմս 2 անձի համար, հրավիրատոմսեր կստանան նաև այն հեռուստադիտողները, որոնց հարցերը խաղի ընթացքում չհնչեցին, Սվետլանա Ռագազենկոն և Գուրգեն Գրիգորյանը, ինչպես նաև Սուպեր Բլիցում չխաղացած Ներսես Հայրապետյանը և Վահան Հովանիսյանը, իսկ Մարմարե Արծվի մրցանակակրին Հայաստանի պետական Սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 17-րդ համերգաշրջանի աբոնեմենտային քարտ։ Պարոն Ղուկասյան, եկավ ժամանակը, եկավ ժամանակը ընտրելու լավագույն հարցի հեղինակին, հիշեցնեմ հարցերը, Հրաչյա Համբարձումյանը կոշիկների հարմարանքի մասին, Անահիտ Ղազարյան Բիլ Գեյթսի մասին, Մարգարիտ Արուստամյան էսթետիկ վիրաբուժության մասին, Զարինա Բարսեղովա դատավորի թիկնոցի մասին, Աննա Սիսոյան շաբաթ կիրակիի մասին, Սամվել Ներսիսյան կշռաքարերի մասին հարցերով։ Պարոն հաղորդավար, նախ թույլ տվեք շնորհակալություն այդել թիմին հրաշալի խաղի համար, ափսոս է, որ պարտվեցին, իմ կարծիքով սա տրամաբանական խաղ է, լավագույն հարցը Աննա Սիսոյանի հարցն է, շաբաթ կիրակի։ Ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, Աննա Սիսոյանը ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հարցի հեղինակ և ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Յունի բանկից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար, իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։